Сегодня на нашем мероприятии присутствует дорогая гость из города Краснодар, преподаватель армянского языка, автор учебников и программ, кандидат филологических наук Тикин Еразик Левоновна Арутюнян. С удовольствием хотим предоставить ей слово и приглашаем под ваши аплодисменты. Շնորհակալ ենք ձեզ։ Բարի երեկո բոլորին, սիրելի հայուհիներ, մի քիչ հուզված ժամանակ ինձ կանչեցին, հարկադրաբար պիտի շարունակեմ Արցախի թեման, եւ ասեմ, որ մենք պիտի ունենանք այնքան հայրենիք, ինչքան արժանավոր հայ կա այս աշխարհում։ Դրա համար ես ձեզ բոլորիդ խնդրում եմ, մեր Լյուդան մի հրաշալի բան ասաց, որ վերադարձը հայրենիք պիտի լինի մեր առաջին նպատակը։ Մեր ամենամեծ արժեքը միշտ մեր սրտի ամենանվիրական անկյունում։ Այստեղ մենք աշխատում ենք պահել Հայաստանը։ Ես էլ 20 տարի այս երկրում հայոց լեզու եմ դասավանդում սերունդներին եւ ուզում եմ, որ նրանք պահապանը լինեն մեր երկրին, մեր հայրենիքին, տերը լինեն Հայաստանին եւ ամեն հայեցին։ Սակայն, եթե նրանք չունենան վերադարձի երազանքը, եթե նրանք կորցնեն վերադարձի երազանքը, նրանք չեն կարողանա արդեն շարունակել այդ ամենը։ Փառք ու պատիվ համշենահայերին, որոնք 5-րդ սերնդի հայեր են Ռուսաստանում եւ պահում են իրենց ավանդույթները։ Ես միշտ համոզված էի եւ ես խնդրում եմ, որ Արցախը նույն ձևով կենթանի մնա մեր հոգեվոր Արցախը պահենք կենթանի, որպեսզի կարողանանք նաեւ տեր լինել իրականին։ Ես միշտ համոզված եմ եղել, որ Սոչին հայկական աշխարհի կենտրոնն է Ռուսաստանում։ Այսօր համոզվեցի, այսինչ հրաշք երեխաներ կան, այսինչ հրաշք համույթներ կան, եւ սրանք է, որ պիտի պահեն հոգեվոր Հայաստանը։ Մեր բոլոր մեծերը խոսել են հոգեվոր Հայաստանի մասին, այն պիտի ամուր մնա մեր հոգիներում, որ կարողանանք նաեւ իրականին տեր կանգնել։ Ես խնդրում եմ բոլոր մայրերին, ձեր ընտանիքների սյուները ձեր տղամարդիկ են, ձեր որդիներն են, բայց այդ սյուների շուրջը ստեղծվող մթնոլորտը, եղանակը, աուրան, որը պիտի այդ սյունը առանց ճաքի ամուր պահի դա դուք եք։ Դուք պետք է հայերեն օրորոցային երգեք։ Դուք պետք է հայերեն խոսեք ձեր երեխաների հետ, անգամ եթե նրանք պատասխանում են ռուսերեն, խնդրում եմ համառեք եւ շարունակեք խոսել հայերեն։ Դրանց սովորեցրեք մեր ավանդույթները, պատմեք ձեր նախնիների, ձեր տատիկների, պապիկների, ձեր ավանդական օջախների մասին։ Սրանով միայն կմնանք հայ։ Եվ ես շատ ուզում եմ ձեզ համար շատ մի փոքրիկ թող Անահիտը ների, որ ես իր ներկայությամբ ուզում եմ մի փոքրիկ բան իմ ստեղծագործություններից կարդալ, որովհետև այսօրվան շատ համահունչ է։ Թեդավերից հուսահատ եւ ցավերից ուժասպառ, հուսալքվի սպառվի ժողովուրդն իմ հնավանդ, եւ չարաղետ բախտի կամքով վերջին հայկինը մնա, նա կփարվի Արարատին, հայ կծնի ոսկեմազ, եւ կամրանա լեռնածնունդ հայի որդին աշխարհում, ու կհառնի հանճարածին ոգին, լույս ու հրաշքի, դեռ կարևի ողջակիզված երազների լույս ճամփան։ Երջանկություն բոլորիդ ընտանիքներին։ Спасибо, Еразик Левоновна, спасибо вам։ Անչափ շնորհակալ ենք ու զգացված այսքան խորը, այսքան իմաստուն, այսքան հրաշալի խոսքի ու ասելիքի համար։ Մեր հարգաժան ուսուցիչների առաջ խոնարհում ենք, որովհետև նրանք կարևորագույն աշխատանքն են կատարում այստեղ ոչ Հայաստանում, սերմանելով իրապես հայոց լեզուն սիրել ու շարունակել ու հիշել ով ենք մենք, որտեղից ենք գալի ու ինչպիսի արմատներ ունենք։